Գարունը սարերի հետևում չէ, անձրևների ակտիվ շրջանն էլ սկսվում է։ 2025-ի տեղատարապ անձրևներին Երևանը բառացիորեն խեղդվում էր ջրի մեջ, իսկ պատասխանատուները այդ օրերին դեռ փորձում էին հասկանալ, ով պետք է մաքրի հեղեղատարները։ Արտակարգ իրավիճակի պահին դա անում էր փրկարար ծառայությունը։ Ներքին գործերի նախարարության խոսնակը պարզաբանեց, դա իրենց պարտականությունը չէր, պարզապես քաղաքը կոլապսից դուրս բերելու միակ տարբերակն էր։ Այսինքն ամբողջ ջուրը գալիս եւ ընդամենը մի 5% ջուրը հազիվ լցվում է հեղեղատարի մեջ, իսկ մնացածը շարունակում է հոսել փողոցով մեկ։ Թոթովենց փողոցը, որտեղ էս տեսանյութը արել եմ, միջին նորոգում են իրանք ասում, ամբողջությամբ ասֆալտը քանդվել, ասֆալտը արվել, անցած տարի մի քանի ամիս առաջ Գայի Պողոտայի հետ մեկտեղ, բայց դա անելուց, ասենք, միակ հեղեղատարն էր այդ հատվածում չեն բերել ժամանակակից ստանդարտները, այլ ուղղակի ԽՍՀՄ ժամանակ ոնց եղել է, հանել հետ են դրել կափարիչը տեղը ու խոսում են ինչ-որ համակարգի արդիականացումից կամ չգիտեմ գերժամանակակից լուծումներից։ Էդուարդ Հայրումյանը ոչ միայն ֆիքսում, այլ նաև մաքրում է Երևանի խցանված հեղեղատարները։ Սովորական օրերին Էդուարդի նման քաղաքացիներն ու մասնավոր կազմակերպություններն են որպես բարի կամքի դրսևորում մաքրում քաղաքի դիտահորերն ու հեղեղատարները։ Սկսեցինք կանալ EM-ի հետ արդեն մասնագիտական տեխնիկայով մաքրելու տես, տասնյակ հեղեղատարեր մաքրեցինք, միջև վերջ ընդ որում, ու ցույց տվեցինք, որ ստեղից ջուրը լցվում ենք, ջուրը թափվում է այն տեղից, որտեղով որ պետք է, այսինքն ոչ թե միատես մասը մաքրեցինք, ասենք տեսեք, փող են ստե վերևը։ Չնայած առաջին տեսանյութը հենց տենց էր, որովհետև մենակով ձեռքով այդքանի վիճակի, հնարավորություն չկա մաքրելու։ Ու տենց վիոլան սկսեց տեսանյութեր անել, իբր մաքրում է, տեսեք լավ, հա, օքեյ, մենք մեր սխալը ընդունել ենք, իհարկե առանց ասելու, ուղղակի տեսանյութեր սկսեց դնել։ Երևանն այս տարի էլ ապահովագրված չէ հեղեղներից։ Քաղաքում եռում է շինարարությունը, իսկ հեղեղատարների թողունակությունը մնում է նույնը։ Veolia ջուրն է փաստում, իրենց վարձակալած համակարգը սկզբունքորեն հնացած է։ Մեր կողմից վարձակալած պետական գույք հանդիսացող համակարգն ունի շատ թերություններ։ Դա հետևանք է այն բանի, որ Երևանի բուռն կառուցապատումն ու զարգացումը հիմնականում չի ուղեկցվել անձրևատար ցանցի համապատասխան ընդլայնմամբ։ Իսկ բազմահարկերով կառուցապատված շատ թաղամասերում ներբակային ցանց ընդհանրապես գոյություն չունի կամ էլ կիսակառույց է։ Մեղմ անձրևները երևանցիները գուցե չեն նկատում, բայց հորդառատ անձրևների ժամանակ համակարգը պարզապես չի հասցնում հեռացնել ջուրը, եւ այստեղ սկսվում է պատասխանատվության խաղը։ Քաղաքապետարանը պնդում է, պատասխանատուն Veolia-ն է։ Կառավարության կողմից իդեմս ջրային կոմիտեի ամբողջ հեղեղատար համակարգը հանձնվել է Veolia ջրի վարձակալության պայմանագրի շրջանակներում։ Մենք էլ Երևան Իրվե քաղաքապետարանը մենք էլ ենք տարբեր վայրերում տարբեր խնդիրներ նկատում, դիմում ենք իրանք էլ են փորձում տարբեր հարցերում լուծումներ գտնել, մենք մեր ծրագրի շրջանակում ենք փորձում ինչ-որ լուծումներ գտնենք։ Veolia-ն հակադարձում է, խնդիրը քաղաքապետարանի դաշտում է։ Քաղաքապետարանը պետք է դիմի ջրային կոմիտեին կապիտալ ներդրումների համար։ Ըստ հաշվարկների 11 միլիարդ դրամ է անհրաժեշտ հեղեղատար համակարգի կարգավորման համար։ 2024-ին նշել էր Կամո Արեյանը։ Թե հիմա ինչ փուլում է ծրագիրը, ոչ մի կողմը չի մանրամասնում։ Երևանի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության վարչության պետն էլ եկել է այն եզրահանգմանը, որ խնդիրը քաղաքացիներն են, նրանք են աղտոտում հեղեղատարները։ Մեր որոշ բնակիչներ այդքան մաքուր չեն պահում մեր քաղաքը, հեղեղատար համակարգի որոշ հատվածներում հաճախակի խցանումներ տեղի ունենան, այսինքն աղտի կուտակումը ավելի հաճախակի լինի։ Դա է հիմնական խնդիրը։ Երևանի հեղեղատարների պատմությունը փակ շղթա է հիշեցնում։ Քաղաքացիները մեղադրում են քաղաքապետարանին, քաղաքապետարանը Veolia-ին, Veolia-ն կրկին քաղաքապետարանին, քաղաքապետարանը քաղաքացիներին։ Մինչ այս շրջապտույտը շարունակվում է, գարունը մոտենում է, եւ շատ հավանական է, որ 2026-ի առաջին հորդառատ անձրևներին Երևանը կրկին կհայտնվի ջրի տակ։ Սեդա Գյուրեղյան, Էդիկ Մալաքյան, Աշոտ Բարբառյան, ABC Media։